Երեխեք ջան, բարև ձեզ բոլորին։ Մազերս ուշադրություն չենք դարձնում։ Այսօր վերջին անգամ եկել ենք մտնենք մեր շոպինգի այդ լարիցուին, ինչպես գիտեք, ես նախորդ վլոգում ցույց եմ տվել ու երեխեք ջան, գնում ենք Հայաստան հենց այսօր, դրա համար ենք եկել վերջին անգամ մտնենք, շոպինգ անենք ու արդեն գնանք Հայաստան 3 ամիս այստեղ անցկացնելուց հետո։ Ամբողջ ընթացքը ես ձեզ ցույց կտամ։ Երեխեք ջան, էս էլ այդ խանութը, մի հատ մտնում ենք վերջնական կարոտս առնենք, որովհետև շատ կկարոտեմ հենց հասնենք Հայաստան։ Ի դեպ, ստացել էին նոր շորեր, իսկ մենք առիթը չենք կորցնում, վերցնում ենք։ Ջան, այս ընթացքում ինչ մենք շոպինգ էինք անում առերկրում, մութը արդեն ընկավ, իսկ մենք գնում ենք արդեն Հայաստան։ Երեխեք ջան, մենք որոշեցինք, որ ճանապարհին պետք է գանք, կանգնենք, մի քանի հատ հաց ուտելու, սենց հաց ուտելու ինչ, մի քանի հատ հաց ուտելու սենց բաներ վերցնենք ու արդեն գնանք։ Դե երեխեք ջան, ընտրում ենք այստեղ ինչ պետք է ուտենք, ինչ պետք է նաև խմենք ու հաց ուտելուց հետո արդեն շարժվում ենք։ Դե այստեղ էլ ես եմ։ Դե ճամփին էլ ձեռի հետ կոլա ենք ֆրթեցնում։ Երեխեք ջան, անցնում ենք թունելների միջով, ես շատ-շատ եմ սիրում թունելներ։ Դե այստեղ էլ ինչպես միշտ շատ գեղեցիկ ճանապարհ։ Երեխեք, դուք մենակ պետք է պատկերացնեք, ինչքան սիրում եմ Խաղաղության կամուրջը գիշերը։ Հրաշք է, հրաշք։ Գիշերը որ լույսերը վառվում է, вообще բոմբա։ Երեխեք, գիշերները եկեղեցիների լույսերը որ վառվում են, շատ-շատ սիրուն է լինում։ Երեխեք ջան, հեսա այդ բանը։ Ուրեմն մենք գնացինք պաղ-պաղ, որ վերջին անգամ ուտենք վանիլա շոկոլադ չկար։ Երեխեք ջան, պառկել ենք մի փոքր հանգստանանք ու 9:49։ Երեխեք, ահա որ թրիք տակալի չեմ խոսում։ Ուրեմն ժամը 9:57 է, 3 րոպե պակաս 10-ից մեր քունը ճիշտ է, չի տանում շատ անկապ ավտոյի մեջ։ Պետք է փորձենք ժամանակը մեռցնենք, որ ասես շուտ անցնի, մինչև հասնենք տամոժնի։ Երեխեք ջան, արդեն հասել ենք տամոժնի, պետք է հիմա անցնենք ու արդեն Հայաստան։ Մտնում ենք ներս, պետք է բան անեմ, մի քիչ թաքուն նկարեմ, որովհետև այստեղ արգելվում է։ Ես էլ մամայի մտանք։ Երեխեք, այստեղ սա հայեր են։ Դուք ուղղակի պետք է տեսնեք այդտեղի հերթը։ Ահա որ հերթ։ Երեխեք, ուղղակի այս նկարահանումը ձեր համար եմ արել, որ դուք տեսնեք, ես ոնց եմ իմ պասպորտը տալիս։ Մի խոսքով, երեխեք, այստեղ թույլ ընդհանրապես չեն տալի, եթե ինձ բռնցնեին, որ ես նկարվեմ, չգիտեմ ինչ էին անելու, չգիտեմ, ուղղակի իմ հետ չգիտեմ ինչ էր կատարվելու, հենց այս։ Երեխեք ջան, մենք արդեն տամոժնին անցել ենք, գտնվում ենք նեյտրալ գոտում, ոչ Հայաստանում ենք, ոչ Վրաստանում, ովքեր չգիտեն, ասացի։ Հեսա հասնում ենք Հայաստան։ Այստեղ նկարահանումները արգելվում են։ Պետք է թաքուն նկարել։ Նա պետք է գտնենք մեքենան, կորզել ենք, լրիվ կորցրել ենք։ Օր լուսի նկարում նկարում ենք, մեկ է տենանք հայլու դեմը ոստիկաններ նկարեն։ Ոյ Աստված ջան, լավ չտեսան։ Այս էլ մաման ում ենք սենց ուրախ-ուրախ գնում ենք, հիմա մենք գտնվում ենք Նետրալ գոտում, չէ՞։ Երեխեք ջան, ներկապայի մեր ավտոմեքենան չի անցել ու դեռևս սպասում ենք այն տամոժնին։ Մենք արդեն ավելի շուտ այն ավտոմեքենան է տամոժնա, մենք հենց այ այստեղ ենք եկել անցել։ Հա, մեր ավտոն ոյ վերջապես հեսա մենք էլ ենք Հայաստանի տամոժնին անցնում ու վերջ Հայաստան տատիկին էլ անակնկալ ենք անելու, տատիկն էլ չգիտի։ Վրանց կողմին նայեք դուրս ա տվել։ Վեր եմ Մամա, գիտեք ինչ ենք անել, նայ։ Երեխեք ջան, դեռևս մենք սպասում ենք ավտոմեքենան։ Ովքեր չգիտեն, ես տանը իջնում եմ թիթեռնիկ և շպագատ, որպեսզի գնամ բոքսի։ Երեխեք, մեր ավտոն եկավ, իսկ հիմա պետք է արդեն շարժվենք Հայաստանի տամոժնի։ Ինչպես ասացի, մենք նետրալ գծում ենք։ Գոտում, ինչ գծում, Աստված ջան։ Երեխեք, չեք պատկերացնի ինչքան ուրախ եմ, որ 3 ամիս անց ես արդեն գնում եմ Հայաստան, չեք պատկերացնի ուղղակի։ Երեխեք ջան, չեք պատկերացնի ուղղակի ինչքան ուրախ եմ, որ 3 ամիս անց մենք արդեն գնում ենք Հայաստան։ Լուսին կողքից ծիծաղացնում է, դրա համար եմ ծիծաղում։ Ուրեմն դեռևս նետրալ գոտում ենք։ Ինչ որ խնդիրներ ա եղել, չգիտեմ։ Այսպես վիճակ։ Ճիշտն ասած, շատ-շատ ուրախ եմ, իմ ուրախությունը չեք պատկերացնի։ Մի խոսքով, երեխեք ջան, ինձ թվում է այս վիդեոն դուք հավանել եք, մինչև վերջ ինձ հետ եք եղել ու ուզում եմ մի հատ այս սենց ուրախ տեսարանով ձեզ մի հատ բան ասեմ, խնդրանք, խնդրում եմ բաժանորդագրվեք իմ ալիքին, որպեսզի հասնենք շուտ 25,000, հետո 30,000 ու արդեն շատանանք։ Չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին արագ-արագ, լայքերը դնել և սպասել այսպիսի հետաքրքիր ֆորմատի վիդեոների։ Ում դուր եկավ այս ֆորմատի վիդեոն, անպայման պլյուս դրեք կամ սրտիկներ։ Որը հասնենք Հայաստան, արդեն մեր տանը լինենք, այդտեղ ես Վրաստանից սենց ֆայմել վիդեո եմ նկարել, որ սենց թերթեմ արդեն Հայաստան լինեմ, որտեղ վիդեո եմ ֆայմել նկարել, հենց հաջող լինի ու սենց սիրուն վիդեո լինի, անպայման կտեղադրեմ YouTube-յան ալիքում, դուք էլ կտեսնեք։ Ու երեխեք ջան, մի հատ շատ մեծ խնդրանք ունեմ ձեզ, նաև կբաժանորդագրվեք մեր Instagram-յան ալիքին։ Մենք ունենք նաև Instagram-ի ալիք, հիմա իմ ու Լուսի Instagram-ի ալիքը կասեմ։ Շատ հետաքրքիր է, այնտեղ էլ տեղադրում ենք մինի վլոգներ, սենց հետաքրքիր վիդեոներ, կարող եք միանալ մեր էջին, խնդրում եմ, և այդտեղ էլ հավաքենք բաժանորդներ։ Ժամը 12-ն է, դեռևս չենք անցել հայկական տամոժնին։ Երեխեք ջան, ուրեմն մազեր սենց սիրուն հավաքեցի, որ սենց մի քիչ սիրուն անամ, այսօր սաղ վլոգի ընթացքում կամ քիթս, կամ մազերս ընկել էին մեյդան, որ շատ գեժ էի։ Լուսին էստեղից սաղ էս որ հերթ են կանգնել, որ պետք է պասպորտը տանք, մի խոսքով տամոժնին անցնենք, սաղ բանին Լուսին մեզի խնդացրել է, ամոթ, ամոթ։ Մազես գոնե սենց սիրուն ա, խայտառակ Հա, էլի։ եմ։ Ճիշտ է։ Ինչ կա։ Լուսի, խելոք մնա։ Օ, չէ, եկա կոպենք։ Ահա, շուտ չի, շատ եմ պահում։ 200 դրամ։ 200 դրամ։ 200 դրամ ի՞նչն է։ Էս ինչքան է, Լուսի։ Հա, այն մեկն էլ մեր որտեղ է, հա։ Բա։ Բա, այս վիդեոն ամենասիրածս վլոգներից մեկն է։ Սպասեք։ Մի րոպե։ Բա, սպասի։ Երեխեք ջան, ստեղ ասեմ, Հետևի վեշերը։ ծովից են գալի։ Չենք մոռանում անպայման բաժանորդագրվել իմ ալիքին, որ շուտ դառնանք 25,000, հետո 30, հետո տենց քիչ-քիչ ավելանանք։ Հիմա հենց հիմա Պետք է ջինք Instagram-ին։ Արագ-արագ սեղմում ենք լայքերը ու բաժանորդագրվում ենք իմ ալիքին, որ չբաց թողնեք իմ հետագա ավելի հետաքրքիր և ծիծաղալու Մեկ վլոգները։ րոպե, մեկ րոպե, մեկ րոպե։ Մանգլավիկներին խնդրում ենք հեռանալ։ Այո։ Այո։ Նայեք, էսա իմ Instagram-ի Ձրի գովազդ։ Всё, վերցրեք Սա և իմ ձեր ձեռքը Instagram-ի Աղջի, ձեռս օգնա։ Երեխեք, Լուսին Instagram-ի էջ ունի, ուզում եմ Սա իմ բաժանորդագրվեք։ լուսմուտ էջն է, вообще։ Ես ճիշտ է, այս վլոգի ընթացքում էլի եմ ձեզ ասել բաժանորդագրվեք։ Հիմա սենց սիրուն մազերով եմ ասում, խնդրում եմ բաժանորդագրվեք այս YouTube-ի Լուս ջան, սուս խոսա։ Բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին եւ Լուսի Instagram-յան ալիքին եւ իմ Instagram-ին, որ հավաքենք շուտ բաժանորդներ։ Ես երեք ժամ 200 է, ես նկարում էսի։ Երեխեք ջան, մենք վերջապես հասել ենք հայկական տամոժնի, անցնում ենք։ Մաման, Վայ, Լարիսա։ Վայ, ես շատ եմ սպասել, անցնում ենք տամոժնի հայկական։ Կարելի անջատել։ Չի կարելի նկարել, կփորձեմ սենց թաքուն նկարեմ, չերևանք։ Սենց ուղղակի կպահեմ։ Ազդակները վերցրել եք։ Հա, վերցրել։ Քոնը, մամ։ Շո, շատ քիչ մարդ կա, գնացինք։ Շնորհակալություն, տեսություն ձեզ։ Երեխեք, տամոժն անցանք, մենք հիմա գտնվում ենք, ստենց մեջն ենք, հենց դուրս գանք արդեն Հայաստանում ենք, երեխեք, մենք հայկական տամոժն անցանք, ես այս համար նկարեցի։ Հա, հա, հեռախոսներն են, ու երեխեք անջատում ենք, այստեղ հեռախոսները պետք է անցկացնենք, չանցկացնենք ոնց որ թե։ Ուրախ ենք, Հայաստանում ենք, Հայաստանում ենք, Հայաստանում ենք մենք։ Ես իմ ուրախության չափը դուք չեք պատկերացնում ուղղակի։ Всё։ Մեր ով տունը, արա լավ, հիմա չեմ խոսա, ինչքան ուրախ եմ ես։ Այս էլ տամոժն եմ։ Մենք հիմա գտնվում ենք տուալետում, ռումտուր, արա ամոթ էլ ասենք, ուրախությունից չգիտեմ ինչ եմ անում։ Եկել ենք ներքև, առաջին այն հայկական խանութն ենք մտնում, այն որ սենց հայերեն գրված է, որտեղ մտնում ես, սա վրացական տառերով էր, էսի արդեն հայկական խանութ է։ Հիմա լիցքավորում ենք անում հեռախոսում, որպեսզի ինտերնետ ունենանք, որ այս վլոգը ավելի շուտ տեղադրեմ YouTube-յան ալիք։ Ոյ, ինչ ուրախ եմ, երեխեք։ Երեխեք ջան, ուրեմն մենք ընդհանրապես չենք քնել, գիշերվա ժամը 3-ն է, մենք հələ ժամը 5-ին նորից թվում է կհասնենք Հայաստան, տուն։ Երեխեք ջան, բարի լույս բոլորին, կներեք, ես էլի սենց կնջե մազերով եմ, որովհետև ես նոր ենք արթնացել ու մենք արդեն Հայաստանում ենք, երեկ գիշեր ժամը 4-ին ենք, 4:30 ենք հասել ու երեխեք ջան, սենց մի խոսքով Լուսի, մի խոսքով Բերանսկողի վերքն է ավելի ասենց թարմացել։ Մենք էլ արդեն գնում ենք մեր տուն, գիշեր տատես տունն ենք մնացել, էս էլ մեր լեգենդար սուպերմարկետը ապերի։ Այ ճանճեր մեզ քերան։ Երեխեք ջան, դե էս հետևի տեսանով էլ եկեք ավարտենք մեր վլոգը։ Մի հատ մազերս սենց ուշադրություն չենք դարձնում, նոր ենք արթնացել, ինչպես ասացի։ Այսօր հենց հիմա կավարտենք մեր վլոգը, անպայման կնկարեմ նմանատիպ վլոգներ։ Եթե այս կոնտենտը ձեզ դուր եկավ, չենք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին եւ լայքել այս տեսահոլովակը։ Ու վերջ։ Պակա-պակա, ես ձեզ շատ-շատ եմ սիրում։